Հիմա այս կոմունալների թեման ավելի խորը հասկանալու համար ես խնդրել եմ մի շարք բաժանորդների ցուցակներ, որոնց հոսանքը անջատված է պարտքի պատճառով, եւ հիմա ուզում եմ մի քանիսի հետ խոսել ուղղակի իրենց պատմությունը ավելի լավ հասկանալու համար։ Ինչ կա խնդիր պատմությունը հասկանալու համար, որովհետև կոմունալների հետ կապված մեր աջակցությունը ըստ էության միշտ չի որ հասցեական է, որովհետև մենք նայում ենք, ասենք օրինակ, ասում ենք մարդը մինչև 5000 դրամ օրինակ էլեկտրական հոսանք է սպառել, ենթադրելով, որ ինքը սոցիալական որոշակի անպաշտպանություն ունեցող սեգմենտից է, բայց ըստ էության ստացվում է, որ օրինակ մարդը ամառանոց ունի, Ծաղկաձորում կամ Դիլիջանում կամ չգիտեմ որևէ տեղ եւ քիչ է ամառանոց քիչ է գնացել իր, ասենք շքեղ ամառանոց է, բայց քիչ է գնացել, այդ ամսվա ծախսը եղել է 5000 դրամ։ Եվ հետեւաբար ընդհանրապես այս աջակցությունների ծրագրերում ամենակարևոր բանը հասցեականությունն է եւ անհասցե ծրագրերը իհարկե իրանք էլ իրենց էֆեկտներն ունենում, բայց մենք ուզում ենք, որ ամեն ծրագրի օգտակար գործողության գործակիցը լինի ավելի մեծ եւ հետեւաբար հիմա փորձեմ 1-2 զանգով հասկանալ, թե ինչի արդյունք է։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ներողություն եմ խնդրում ձեզ անհանգստացնելու համար, բայց իմ ձեռքի տակ տվյալա, որ ձեր էլեկտրական հոսանքը անջատել են, ճիշտ է։ Այո։ Ձեզ հետ Նիկոլն է խոսում, Փաշինյան։ Այո։ Երբ են անջատել ձեր հոսանքը։ 5 օր անջատել են մոտերն ենք։ Թե թոշակառու 82 տարեկան կեսար ունեն տանը, մամուկնես վիրահատված ոնաշարի գրիժայով։ Ուսամիջով չվճարեք գումարը, չենք միացնում։ Բայց հիմա ես ձեր տվյալներն եմ նայում, որ փաստորեն դուք հունվարին էլ են 25000 դրամ պարտք եք ունեցել, փետրվարին էլ եք 23000 դրամ պարտք եք ունեցել, ճիշտ է։ Այո, ճիշտ է։ Եվ այն հայտարարության արդյունքում, որ չվճարումների պարագայում անջատումներ չեն լինի, ես ինչքան հասկանում եմ դրա արդյունքում ձեր պարտքը կրկնապատկվել է, որտեղ մտածել եք, որ չեն անջատելու, չեք վճարեն 50000 էրոպի, հիմա ես 40000 վճարել եմ, գնացի գոնե միացեք, մոտերը չմնամ, ինչև ենել ես թոշակ ստանամ վճարեմ։ Միացրի։ Չէ, չմիացրի։ Հիմա ինչքան է մնացել ձեր պարտքը տակը։ Հիմա մեր տակը 50000։ Իսկ կպատմեք ձեր ընտանիքի մասին, աշխատող ունեք, թե չունեք։ Աշխատող չունենք, մենակ ես եմ աշխատում, ասենք տան մաքրի, ծներ եմ գնում մաքրում մեկ ամուսնուս վիրահատված։ 2 տղա ունեմ, մեծ տղաս ծառայի եկել է տանակում, փոքրս եմ ինձ։ Բա ինչով է զբաղված մեծ տղան։ Հիմա մեծ տղաս մեկ ասենք շինարարության գործ է գնում աննա, բայց հիմա չկա տանն երեխան։ Բայց հիմա շինարարության բոլոր գործերը բացվել են, չէ։ Թե կան իրան ասենք նենց մասնավոր է, էլի պետական չկա տենց ինչ-որ միտեղ գնալ։ Չէ, նկատի ունեմ հիմա շինարարությունների գործերը բացվել են։ Հա, գիտեմ։ Դա էլի կեսարը 83։ Ձեր երեխաները քանի տարեկան են։ 23, մեկը 21։ Եվ ձեր 23, 21, երկուսն էլ բանակ են ծառայել եկել, հա։ Այո, մեծս պատերազմն է մասնակցել, մի քիչ վատ առողջ ճիշտ ասած, վիճակը լավ չէ, մեծս վիրավորվել է։ Դες վիրավորված բանը չունի, բայց ասենք ահավոր ցավ էր գլխաստամոքսի, չգիտեմ։ Ինչով են զբաղվում, կրթություն ունեն։
Ոչինչ չէ, չունեմ։ Բա մյուս ինչով ազբաղվում, մեկի մասին ասցիք, որ Դե մյուսը հուլիսին է եկե բանակից, անցյալի հուլիսին, ինքը այսպես նազում է ծառայել ու ջուրը։ Ճիշտ ասած դիմում ատորը, ուզում է պայմանը գրային աշխատի, երեխան սպասում է դիմում կատաստանի հլի չի եկե։ Լավ։ Հիմա ենթադրենք այս ամսվա ձեր 50,000 դրամի պարտքը մարվի։ Մյուս ամիս ինչ կլինի։ Ես ամիս դե թոշակից թոշակ վճարեն կամ տեսնենք ես աշխատում եմ էլի։ Ես էլ վիրահատված վատառողջ, ես էլ ահավոր ուռուցներ ունեմ, վիճակս են չէ, վիճակին աշխատում եմ մաքրի, չէ տեսնենք։ Շատ լավ, ես կարող ենք այսպես պայմանավորվել, ես կասեմ իմ ֆոնդից ձեր հոսանքի գումարը կտամ։ Այո, շատ շնորհակալ կլինի։ Այսինքն այս ամսվա 50,000 դրամ, չէ՞ ասացիք։ Այո, 50,000 դրամ։ Շատ լավ, պայմանավորվեցինք։ Բարևեք ձեր ընտանիքի անդամներին, ուղղակի տղաներին ասեք, որ պետք է աշխատել։ Եվ աշխատանքով պետք է լուծել։ Տեսեք, դուք միանգամից, ես իհարկե հիմա պարզա ճգնաժամը ուրիշ վիճակ է։ Չէ, բայց դուք միանգամից ասացիք, որ ձեր խոսակցությունը սկսեցիք նրանից, որ ձեր տանը ձեր ամուսինը վիրահատված է, ձեր թոշակառու կեսրար ունեք, բայց խոսակցությունը չսկսեցիք նրանից, որ երկու երիտասարդ տղա ունեք եւ հույս ունեմ, որ նրանք աշխատանքի տրամադրված կլինեն։ Այո, տրամադրված ենք, աշխատեմ դե հիմա ճգնաժամի վիճակ ասենք այս պայմաններում մտածեցնենք, ինչա աշխատում է։ Հիմա հոսանքը անջատած է ձեր տանը, հա։ Այո, հիմա անջատած է։ Գնացի խնդրեցի պետին, թանցում բային պետքա վճարեք նոր միացնենք։ Ասի 40,000 վճարել եմ, բայց չէ, քիչ է։ Բայց մի րոպե, երբ եք 40,000 վճարել։ Ես 1 էլ 3 չեմ ստորը, 20,000 3 եմ ստորը վճարել, 23 եմ վճարել։ Իմ ինչքան է մնացել ձեր պարտքից։ 50,000։ Շատ լավ։ Իմ թվերով ուրիշ է, 68,000 է գրած այստեղ, բայց եղավ, շատ լավ եք։ Ես շատ շնորհակալ եմ, պարոն Փոստան։ Բարևեք ձեր ընտանիքի անդամներին։ Շնորհակալ եմ ձեզ զինվորն էլ բարի տարեկան, շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ։ Սենց պատմություն։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ներողություն եմ խնդրում ձեզ անհանգստացնելու համար։ Իմ ձեռքի տակ եղած թղթերում գրված է, որ ձեր էլեկտրականությունը անջատել են պարտքի պատճառով։ Դա ճիշտ է, համապատասխանում է իրականությանը։ Ձեզ հետ Նիկոլն է խոսում, Փաշինյան։ Մեր էլեկտրաէներգիան չեն անջատել, չէ։ Չեն անջատել։ Չէ։ Իսկ այս 3 օր առաջ էլ անջատած չի եղել։ Չէ, 3 օր առաջ չի եղել։ Անցած ամիս է անջատած եղել։ Պարտքի պատճառով։ Այո։ Որովհետև գրած է, որ ապրիլին 110,000 դրամ պարտք եք ունեցել։ Ինչքան։ 110,000։ Ճիշտ ասած հստակ թիվը չեմ կարող ֆիքսեմ, չեմ կարող ասեմ, բայց եղել է պարտքը։ Իսկ կներեք, դա բնական է, թե արտադրամաս բան էլ կա այդտեղ, ինչ որ դրամ։ Չէ, արտադրամաս էլ կա։ Արտադրամաս էլ կա։ Ինչ եք արտադրում, եթե գաղտնիք չի։ Մաքրության ծառայություն արտադրամաս չէ, էլի։ Հա, այսինքն բիզնես էլ կա այդ նույն հասցեին։ Այո։ Ո՞նց է գործերը։ Նորմալ, փառք Աստծո, հիմա արտադրամաս։ Հա։ Ո՞նց բա։ Հիմա արտադրամաս լավ է։ Տարբերություն շարժա զգացվում։ Կներեք, ինչ շորերի մաքրման ծառայություն։ Չէ, գորգերի լվացման ծառայություն։ Հա, արդեն ինչ որ հիմա բան եք զգում, փոփոխություն եք զգում։ Դե ուզում եմ էլի զանգերի ճիշտ է չենք աշխատում, բայց զանգերի բանով ոնց որ արդեն շարժ կա էլի։
Լավ, դե ենթադրում եմ ամսի 4-ից արդեն կսկսեք աշխատել, հա։ Եթե 4-ից սկսենք, հա, լավ կլինի։ Հա, հիմա այդ մարդիկ գարնանային սեզոնա գորգերը լվանում եւ այլն։ Բայց պետք է անվտանգության կանոնները պահեք, էլի։ Միանշանակ։ Այդ բոլորիս է պետք, որ ստիպված չլինենք նորից փակել։ Չէ։ Դե ուրախ եմ, փաստորեն ես վերցրել էի անջատման տվյալները, փաստորեն սխալ տվյալներ, ես ընդդեպքն է, որ ուրախ եմ, որ սխալ է։ Եղել է անջատում մեզ մոտ, եղել է անջատում, բայց մենք ոնց որ վճարեցինք զուտ ասենք դե անվտանգության նկատառումներից ելնելով էլի դե փակել են գործանը ասենք անվտանգության տեսախցիկներ բան գոնե կարողանանք դա ասենք էլի հերո էլի մեր բնակչության վայրից այդ Այսինքն փակելնելու պատճառով է որ անջատել եք։ Դե քանի որ sense է համատարած երկրում տիրող այս արտակարգ իրավիճակը խոչընդոտ է հանդիսացել, հա, որ մարդիկ չպատվիրեն, դե բնականաբար պետության կողմից էլ այդ արգելքներն էլ հաշվի առնելով, հա, դա արդեն ոնց որ տես խնդիր է եղել, չենք վճարել, բայց հետո մի խոսքով երբ որ արդեն ոնց որ հասել է նրան, որ պետք է էլի գոնե մի քիչ չգիտեմ, որ հոսանքա բանա, չգիտեմ, այդ կամերայա բանը կարողանանք նայենք, այդ վճարումը կատարել ենք ու արդեն հեսա երբ որ այս ռեժիմը դուրս գա, սկսենք աշխատել։ Վերջը տրամադրությունն է նորմալ է։ Չէ, փառք Աստծո, մենք շատ լավ ենք տրամադրված, լավ է լինելու։ Դե լավ, ամենակարևորն է դա։ Հաջողություն եմ մաղթում, կներեք անհանգստացնել։ Հիմա այստեղ այս տվյալները կա, թե այսօր մենք ունենք վիճակագրություն, որը սպայդրությամբ անջատված է 3000 բաժանորդի հոսանք, բայց փաստորեն հիմա առնվազն այս մասով -1 տարբերակ ունի, այս այլի կզանգի։ Ալո, բարև ձեզ։ Բարև։ Կներեք, որ անհանգստացնում եմ։ Ահա։ Ձեր հոսանքը անջատած է։ Չէ։ Անջատած չի, բայց ինձ մոտ գրած է, ձեզ հետ Նիկոլն է խոսում Փաշինյան։ Ինձ մոտ գրած է իմ ձեռի տակ եղած թղթերով, որ ձեր հոսանքը անջատած է 90000 դրամ պարտքի պատճառով։ Պարոն Փաշինյան, ես 30000 ճարել եմ, էլեկտրիկին զանգել եմ, բայց ես 5 երեխա ունեմ, ամուսին չունեմ, 9 թոռ ունեմ, ոնց կարելի է, եթե չեն աշխատում, տղաս չի աշխատում։ Հələ մի րոպե, էլի կներեք, քանի տարեկան են ձեր երեխաները։ Իմ երեխաները 4 աղջիկ են մի տղա, տղաս 25 տարեկան է, բայց 3 երեխա ունի, պարոն Փաշինյան ջան։ Որտեղ աշխատում ձեր տղան։ Խոհարարա, միացանում, բայց 2 ամիսա չի աշխատում, բայց ես 30000 ճարել եմ։ Խոհարարա 2 ամիս չի աշխատում։ Մի րոպե, մենք այսօր ոնց որ թե կառավարության որոշում ընդունեցինք, որով ձեր տղան նաև օգնություն որտեղ է խոհարար աշխատում, կներեք։ Մուրացան փողոցի վրա, Մուրացան օբյեկտ է, էլի։ Ռեստորան է։ Փոքր ֆուդկորտ է։ Հա, վերջը, դե սննդի օբյեկտ է։ Այո։ Բանը մեր 8-րդ միջոցը օգնություն չի ստացել ինքը։ 3 է ստացել։ Բա 3 է ստացել, ինչքան է ստացել օգնություն։ 300,000, բայց գիտեք ինչ։ Կառավարությունից մի րոպե։ Ինձ լսեք, խնդրում եմ։ Լսեմ, կառավարությունից 300,000 օգնությունն է ստացել։ Այո։ Բա խի՞ չեք հոսանքի փողոմուծում հարգելիս։ Դե լսեք, 30000 պահել եմ, բայց այնքան պարտ կա, 2 ամիսա 3 երեխաներին
ծանր 6 տարեկան, 4 տարեկան, 2 տարեկան չես կարող չէ ասել սոված մնացեք։ Բայց խոստովանեք, որ 300,000 դրամ օգնություն ստանալը վատ չի։ Շատ լավ է, պարոն Փաշինյան ջան, շատ լավ է։ Բայց իմ ասածն էնա, բայց ճիշտ չի, որ սկզբից բանը կոմունալայի պարտքերը փակեիք, հետո նոր մնացած հարցերի մասով։ Նայեք, պարոն Փաշինյան ջան, ես էլեկտրիկին զանգել եմ արդեն, ասել եմ, ասեց ես կգամ կտանեմ կմուծեմ, ճիշտն ասած չթաքցնեմ, ես այդ մուծումները չեմ կարողանում անեմ, էլեկտրիկը մոտիկա, ասեցի արիտար դու արա, ասեց կգամ կտանեմ, բայց կաշխատենք, որ քիչ փակենք, պարոն Փաշինյան։ Լավ, վերջը ամենակարևորը, երկու բան, ձեր հոսանքը անջատած չի եւ օգնությունը ստացել եք։ Այո։ Ահա, այդ ամենակարևորն, այդ նշանակմա տրամադրությունն շատ վատ չի։ Չէ, փակ ասու, պարոն Փաշինյան ջան, մենք ձեր համար ենք, համաներ ենք արել ու շատ ենք սիրում ձեզ։ Շնորհակալ եմ։ Շատ լավ ղեկավար եք։ Ես էլ ձեր համար եմ փորձում մի բան անեմ, չգիտեմ ինչքանով է ստացվում, բայց ուրախացա, որ օգնություն եք ստացել։ Այդ երեխեքի օգնությունն է։ Բայց հիմա եթե չեմ սխալվում, եթե ձեր տղան գրանցված է, որպես աշխատող, կարող է վերջը, չէ, օգնությունը ստացել եք ձեր, հաջողություն եմ մաղթում ձեզ։ Շատ շնորհակալություն, շատ։ Բա ինչի ձեր տղան չի վճարում կոմունալները, որը մանավանդ հիմա բանա, տենց աշխատանք չունի, զբաղված չի, ինչ եք էլեկտրիկին զանգում, որ ինքը գա։ Դե ոչինչ ինքը ասեց, ես կգամ, կտանեմ դրա համար։ Կարող է այդ էլեկտրիկները լևի պրավ ինչ-որ բաներ են անում։ Իրանք ինձ գիտեն, պարոն Փաշինյան ջան, ես բոլոր ընտրություններին մասնակցել եմ և ում լավ ա եղել, շատ լավ աշխատել եմ իրանց համար, մանավանդ ձեր համար։ Մեզ համար էլ եք աշխատել։ Այո։ Հոնտրակաշարք բան չեք բաժանել։ Հա։ Հոնտրակաշարք բան չեք բաժանել։ Չէ, սկի ես եմ ստացի, այդ Շատ հույս ունեմ աշխատել ասելով նկատի ունեք օրինական աշխատանքը, քարոզչություն եւ այլն։ Այո, ես այնքան, տեսեք, ես մեծ հնարավորություն ունեմ քաղաքից դուրս գնալու, տալերս ամուսնուս կողմը Ամերիկաներն եմ բայց ես իմ հայրենիքը շատ եմ սիրում։ Շնորհակալ ենք շատ, շնորհակալ ենք, այդ երեխեքն են լացում։ Այո։ Այդ ինչ ա եղել, զանգը։ Մատանն ացավում 4 տարեկան տղային, հեսա պապան բժիշկի կտանի մամայի հետ։ Ասա մի լացի, հելա բերեք հեռախոսին մոտիկ։ Արի խոսա, վայ ձեր երկը ոնց ա երկում չեք պատկերացել, պարոն Փաշինյան։ Ինչ ա անունդ։ Համբարձում։ Համբարձում ջան։ Անունն ա։ Այ համբարձում, ինչ ես լացում։ Ինչ ես լացում մռուտ ջան։ Պարոն Փաշինյան 2 տարեկան երեխան ա։ Ինչ ա ասում, չեմ լսում։ Ինչ։ Չի կարողանում խոսալ, բայց խոսում ա իրա լեզվով։ Լավ, Շնորհակալություն, որ ձեր ժամանակը տրամադրեցիք մեզ։ Դե անհանգիստ եմ, գրած էր, որ հոսանքը անջատած է, ասի զանգեմ հլը տեսնեմ ինչ պատմություն ա։ Չէ, որ անջատվի, մենք գիտենք ինչ տեղ ենք մնում, օձեր, կարիճներ, ես գիտեմ, թողբախի գերեզմանների տակ ենք մնում, դոմիկա։ Լավ, կարևորը որ օգնությունը ստացել եք, ժողովուրդ ջան, կարևորն է դա, լավ եղեք եւ կարևորը որ հոսանքը կա։ Հա, շատ շնորհակալ։ Ես եմ շնորհակալ։ Ես էլ պատրաստ եմ նորից ձեր համար աշխատելու, որովհետև ընտանիքում շատ ենք սիրում ձեզ։ Շնորհակալ եմ Ես շատ։ մորքներին մասնակցել եմ իմ երեխաները։ Այսինքն հեղափոխությունից չեք հիասթափվել, հա։ Ոչ։ Դե լավ։ Շատ լավ է, շատ։
Շատ լավ եք աշխատում։ Շատ լավ, շնորհակալ եմ շատ։ Լավ եղեք, կբարևեք։ Անպայման դուխով, պարոն Փաշինյան ջան, դուխով։ Եղավ, շատ լավ։ Առաջ։ Մերսի։ Լավ, այսինքն ցուցակ են տվել հիմա հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովին տվել են, որ այս պայ դրությամբ 3000 անջատում կա, մի րոպե իմ որ երրորդ զանգներ, երրորդ, այսինքն 3-ից մեկն էր անջատած։ Հիմա շարունակենք տեսնենք։ Այ Ստեղ բաժանորդների հեռախոսի համարը գրած է, անենց որ ես կոնկրետ մարդու եմ զանգում, Բաժանորդը ժամանակավորապես անհասանելի է. The party you're calling is current. Բաժանորդը ժամանակավորապես անհասան Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ներողություն եմ խնդրում ձեզ անհանգստացնելու համար, ձեզ հետ Նիկոլն է խոսում Փաշինյան։ Իմ Այո։ ցուցակներում այստեղ գրած է, որ ձեր հոսանքը անջատած է, դա ճիշտ է։ Չէ, հոսանքը անջատած չի մեր։ Հա։ Ահա։ Այսինքն պարտք չունեք անջատած չի հոսանքը, թե պարտք ունեք անջատած չի։ Չէ, պարտք չունենք, անջատած Իսկ ես անջատած չի։ Ոչ պարտք ունենք, ոչ էլ անջատած։ իսկ վերջին 10 օրը եղել է, որ անջատածը լինեն։ Չէ, Բայց տարօրինակ է, ինչ են սենց գրես անջատածների ցուցակում ձեզ։ Ոնց եք, լավ եք։ լավ ենք, շնորհակալություն։ Աշխատանք ունեք, թե չէ։ Ունենք, Հա, նորմալ աշխատանք։ Այսինքն ձեր բնականon աշխատանքով եք զբաղված։ հա, Ինչ որ հունվարին եք աշխատում, հիմա նույնը։ հա, համարյա։ Լավ, իսկ որտեղ եք աշխատում, եթե գաղտնիք չի։ Գաղտնիքա։ Լավ, գաղտնիքա։ Պետական համակարգում եք, թե մասնավոր։ Չէ, մասնավոր։ Հույս ունեմ օրինական աշխատանքով եք զբաղված։ Այո։ Աչքից գրանցված չեք դրան որպես Չէ, աշխատող։ գրանցված ենք։ Գրանցված եք։ Վերջի հունվարին ինչ աշխատավարձ ստանում եք, հիմա էլ նույն ձևի ձեր եկամուտները չի նվազել։ Չէ, համարյա չէ։ Լավ, ընտանիքում մենակ դուք եք աշխատում։ Այո, Քանի հոգուց է բաղկացած ձեր ընտանիքը։ 5 Փոքրեր կան։ փոքրեր կան, այո։ Լավ, Երեք չեք անչափահաս։ տրամադրված չեք խոսակցության, ոչինչ։ Կբարևեք ձեր ընտանիքի անդամների։ Լավ եղեք։ Կարևորը որ դրված ենք, ուղղակի այս պահին գործ եմ անում դրա համար։ Հա, ինչ եք անում, դե ասեք, ինչ գործ եք անում։ Դե ոչինչ, դա էդի գաղտնիք մնա։ Լավ էլի, հետաքրքիր է, խնդրում եմ, ասեք, ինչ ոլորտը գոնե ասեք։ Ոլորտը Հա։ ստոմատոլոգիա։ Հա, բայց հիմա ձեր աշխատանքը արգելված է։ Չէ, արգելված չի, ուղղակի Լավ։ միայն սուր դեպքերն ենք ընդունում։ Հա, բժիշկ եք, բժիշկ։ Այո, Հա, բժիշկ, հաջողություն եմ մաղթում։ Նոր մի հատ երեխայի է զանգել, ատամը ցավում էր, գիտեք։ հա, Հա։ Իրոք բժիշկ եք ատամի։ այո, Կարող է ձեզ հեռախոսը փոխանցեմ, լավ, եթե էսա մի հատ էլ կզանգեմ, եթե բժիշկ չեն գտե, կարող է խնդրեմ ձեզ մի հատ այդ երեխային նայեք։ բայց մենք մարզում ենք աշխատում։ Հա, մարզում եք աշխատում, ո՞ր մարզում։ ենք աշխատում։
Որ մա։ Արմավիրի։ Շատ լավ, շատ լավ։ Եղավ, շնորհակալ եմ։ Լավ, վերջը հոսանքը ձեր անջատած չի։ Չէ, հոսանքը անջատած չի։ Բայց դուք Երևան տուն ունեք։ Երևան չէ։ Ալո։ Մի րոպե կարող է ես եմ սխալ հավաքել համարը։ Չէ, այս համարը գրանցված է Երևան խաղ դոնի փողոցի վրա։ Որը։ Այս համարը, որով զանգում եմ հիմա ձեզ։ Հա։ Երևանում տուն ունեք, թե չունեք։ Անջատած չի, չէ, հոսանքը անջատած չի։ Հա, բայց տուն ունեք Երևանում։ Այո։ Եվ անջատած չի հոսանքը։ Անջատած Լավ, չի։ շատ դժվար եք խոսում, կներեք, որ Մոտս կա, ուղղակի։ Ես չէի ուզում մտնեի ձեր բանի, կարող է ինչ-որ բաներ կա, կողքից պետքա չիմանալ։ Չէ, ճիշտ ասած, Հարգում եմ։ գալի ձեր անունով մի բան ենք հավատում ես։ Լավ, Բայց հասկացա։ հիմա արդեն հավատացինք։ Գիտեմ, որ բանա, գիտեմ, որ տենց դեպքեր եղել է, բայց ես եմ իրականում։ Շատ լավ։ դուք եք։ Հա, բայց Զարմանալու է, որ ինձ եք զանգել։ չէ, ասեմ ոնց է, ես բան եմ արել, հիմա ուզում ենք հասկանանք, հիմա պաշտոնական տվյալներով 3000 բաժանորդի հոսանքը անջատած է։ Հիմա քանի որ վերջի այս ցուցակից թվերից բանից ինչ որ տարօրինակ բան կա, մի քանի հոգու ընտրանքով զանգում եմ, հասկանամ ինչն է պատճառը, հոսանքը ընտանիքի վիճակը եւ այլն, որպեսզի թեման լավ հասկանամ, էլի։ Հիմա բայց հետաքրքիրը գիտեք որն է, որ արդեն 4 հոգու զանգել է, այդ 4-ից 3-ի հոսանքը իրականում անջատած չի։ Չէ, անջատած չի, չեն անջատել, տենց խնդիր։ Չէ, բայց պարտքել չունեք, դուք փաստորեն փակել եք պարտքը։ Պարտ չունենք, չէ, մեր հոսանքները չի անջատել։ Միշտ էլ մենք մտել ենք, միշտ լավ է։ Բայց իրոք բժիշկ եք, հա, ատամնաբուժեք Այո, իրոք։ բավոն։ Հա։ Ստոմատոլոգ եմ։ Այդ մտածում եք իմանունից են զանգել դրա համար եք, տենց մի քիչ։ Հա, ես դրա համար կաշկանդվեցի, սկզբից մտածեցի, այն անգամ էլ էր ինձ զանգեք, է։ Հիմա եթե Իսկականից է։ շատ ենք։ Հիմա բան եմ անում, Այո։ ճիշտ է ուղիղ եթեր չի, բայց կարող է այս վիդեոն հրապարակեմ, կհամոզվեք, որ ձեզ հետ եմ խոսել։ Չէ, հրապարակել պետք չի։ Հա, բայց չգիտեմ, Հրապարակել պետք չի։ հարգելիս մարդիկ չգիտեն ում հետ եմ խոսում, ոչ ձեր համարն են տեսնելու, ոչ էլ ձեր անուն ազգանունն են իմանալու, մեր խոսակցությունն են լսելու մենակ։ Հա, մեր խոսակցությունն են լսելու։ Հա, բայց իրանք ինչ են իմանալու, դուք ով եք որ անհանգստանում եք, շատ գաղտնապահն եք, հա։ Հա, մենք ձեզ շատ ենք սիրում։ Մենք ասենք ձեր Պակալենյանն է, միշտ ձեզ տեսնելուց մենք մտածում ենք իրոք լավ է, ձեզնով ոգեշնչվում ենք, էլի։ Ուրախ եմ։ Հիմի համաձայն եք, որ այս տեն ձեր ոգեշնչման խոսքերը հրապարակեք։ Ոգեշնչման ճիշտ ասած չէ երևի։ Հա, բայց ինչի՞ մի հատ բացատրեք։ Չգիտեմ, սկզբից ես կասկածեցի, դրա համար կաշկանդված էի խոսում, չեմ ուզում էլի կաշկանդված բանը, բայց նորմալ է, ամեն ինչ աշխատում։ Հարգելիս ձեր ոչ անունը, ոչ ազգանունը, ոչ հասցեն, ոչ հեռախոսի համարը չեն իմանա։ Հիմա մարդիկ խոսում եք, ով գիտե։ Դե լավ, հրապարակեք։ Շնորհակալ եմ շատ։ Լավ է։ Որ դուք էլ համոզվեք, թե չէ կասկածի մեջ եք ընկնելու հիմա բան կատակեր, հումորեր, էս է։ Ձեռներս զբաղված էր, քույրն է հեռախոսը բերե մոտեցրեին։ Լավ։ Չեմ էլ նայ համարը։ Շատ լավ։ Ուշքույրը։ Սա կարող է համար չի ֆիքսվում։ Հիմա ես իմ աշխատասենյակից եմ Չէ, զանգում։ համարը ֆիքսված է։ Հա, ֆիքսված է։ Հա։ Ֆիքսված համար է։ Լավ եղեք, ամենակարևորը իմացա զանգ էր եկել։ Դրա համար բան էր, բայց ես շատ ուրախ եմ այդ զանգի համար։ Ես էլ ուրախ եմ, որ ձեր հոսանքը անջատած չի։ Մենք շփվեցինք էլի։ Էլի հեռախոսով։ հույս ունեմ առիթ կունենա։ Հա։ Շնորհակալություն անչափ։ Լավ եղեք, հաջող։ Ամեն ինչ նորմալ է, անջատած չի, հա, մենք ասենք ամենակարևորը այդ էի ուզում։ մեր վիճակը ավելի բարվոք է լինում գնալով էլի։ Իսկ հարևաններից կա որ անջատած է հոսանքը։ Չէ, տենց Հաստատ գիտեք։ Այս մարզում, հա, հաստատ գիտեմ, տենց մարդ չկա էլի որ անջատա։ Լավ։ Անջատումներ չի լինում, չէ։
Այդպես մեծ թվեր էլ չի հոսանքը, որ ասենք անջատեն էլի։ Նորմալ է։ Լավ, հաջողություն եմ մաղթում։ Կներեք, որ տենց ձեր գործից կտրեցի մի քիչ էլ անհարմար վիճակի մեջ դեմ։ Նոր զրույցը սկսեցինք էլի։ Լավ, Հա։ հետո ուրիշ առիթով կշարունակենք։ Հա, անպայման, Լավ է, անպայման, շնորհակալություն լավ է, ձեզ։ բարևներ, Լավ, լավ։ Ինչու՞։ Ալո, Ալո, բարև ձեզ։ բարև ձեզ, Կներեք, որ անհանգստացնում ենք։ լսում եմ, Ձեզ հետ Նիկոլն է խոսում, Փաշինյան։ լսում եմ, պարոն վարչապետ, ասեք, Ես վերցրել եմ այսօր բաները, ցուցակները, թե կոնկրետ ում հոսանքն է անջատած այս պահին։ Հիմա այս իմ ձեռքի տակ եղած ցուցակով ձեր հոսանքը անջատած է պարտքի պատճառով։ Դա այդպես է, թե չէ։ չէ, պարոն վարչապետ ջան, ներկա պահին անջատած չի, Իսկ անջատած եղել է այս ընթացքում։ չէ, անջատած չի եղել, զգուշացում ա եղել, որ մուծենք, անջատած չի եղել, Իսկ ոնց եք ընդհանուր, ինչ վիճակում եք, եթե կարելի է իմանալ։ նորմալ, ոչինչ, Աշխատանք ունեք։ ոչինչ, ներկա պահին չէ, չեմ աշխատում, կորոնավիրուսի հետ կապած, Իսկ կորցրել եք աշխատանքը, թե ինչ գործունեությունն է դադարել։ չէ, գործունեությունն ա դադարել, բայց գործատուն շարունակում ա վճարել, փառք Աստծո, Որ ոլորտում եք։ դեղագործական կամպանիա է մեր, պարոն Բա դեղագործական կամպանիան ինչի է բանարել, դադարել, աշխատել։ Չէ, չի դադարել աշխատել, աշխատանքը ուղղակի ինձ որ տնից են, էլի շփումը այդպես մարդկանց հետ չկա, հեռախոսներով է։ Այսինքն ըստ էության հեռավար աշխատում եք Հեռավար հա աշխատում է։ եւ աշխատավարձ եք ստանում։ Այո, այո։ Նույն չափով, թե ինչ որ մի քիչ պակաս։ Չէ, նույն չափով, մեր տնօրենը շատ բարեխիղճ, շատ հոգատար անձնավորություն է, պարոն վարչապետ, նորմալ։ Դե շատ լավ է, ուրախ եմ։ Ձեր ընտանիքում էլի կա աշխատող, թե չէ։ Չէ, մենակ ես եմ, ընտանիքում մենակ ես եմ ներկա պահին, բայց կինս աշխատանքը այս ընթացքում կորցրել է, ասենց ասեմ, պարոն վարչապետ։ Իրան տվեցին հարկադիր արձակուրդ, արկածբութից հիմա հետո էլ հիմա այս պահին պայմանագիրը չեն շարունակելու, կրճատելու են։ Լավ, լավ։ Բայց ամենայն դեպս նենց է վիճակը, որ հոսանքը անջատած չի։ Չէ, հիմա Իսկ ձեր կինը կներեք, որ ոլորտում էր աշխատում։ Հայաստանի Աստվածաշնչյան ընկերությունն է։ Ահա։ Այնտեղ էր աշխատում վաճառքի բաժնի տնօրենն, վաճառքի բաժնի տնօրենն, ղեկավարն է, բանի գեցով էլ այդ Աստվածաշնչի վաճառ։ Լավ, լավ, Ծրագրի ղեկավարն է։ լավ։ Եղավ, դե ուրախ եմ, որ հոսանքը անջատած չի, այդ կարևոր է։ Անհանգիստ էի։ Չէ, նորմալ է, ինչ փառք Աստծո, մենք հետ շնորհակալ ենք անհանգստության համար, շատ մերսի ձեզ։ Լավ, լավ եք, առայժմ։ Բարի, լավ եք, ինքը լավ մնացեք։ Պաստորեն քանիսից, ես 5-րդ զանգներ։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ներողություն եմ խնդրում անհանգստացնելու համար, ձեզ հետ Նիկոլն է խոսում, Փաշինյան։
Իմ ձեռքի տակ եղած ցուցակներով ձեր հոսանքը անջատած է, դա իրականությունն է թե չէ։ Այո, Հիմա ձեր տանը հոսանք չկա։ չէ, չկա հոսանք։ Իսկ ձեր ընտանիքի մասին կպատմեք։ Իմ ընտանիքը ես եմ ու բալիկս, ամուսինս մահացած է, անչափահաս բալիկն եմ։ Օգնություն ստացել եք։ Ես չէ, Ինչի՞ չեք ստացել բա։ Աշխատանք ունեք։ ես աշխատող եմ, Որտեղ եք աշխատում։ պատկերասրահում ազգային։ Բա ենթադրենք հիմա ստանում եք այնքան աշխատավարձ, ինչքան ստանում եք, ասենք հունվարին։ Բա ինչպես է ստացվել, որ հիմա հունվարին այդ նույն աշխատավարձով հունվարի պարտքը վճարել եք։ Ահա։ Իսկ հետո Հետո ուղղակի խնդիրներ եղավ, կուտակվեց, դրա համար չեմ վճարել։ Իսկ ինչն է կարող այն հայտարարությունը, որ ֆորս մաժորա չեն անջատելու, դա էլ է օգնել, որ չվճարեք։ Դե մի քիչ դա, մի քիչ էլ չէ, անձնական խնդիրներ եղավ, ձմեռը մի քիչ դժվար անեցի, բալիկը փոքր է։ Հիմա տանը հոսանք չկա։ Չէ, Բա ո՞նց է ալնելու դա։ չգիտեմ, այս երկու օրը կճարեմ, կվճարեմ։ Պարտք պետք է վերցնեք, հա։ Ինչքան աշխատավարձ եք ստանում, եթե գաղտնիք չի։ Մինիմալ 67,000, 68 նորաբարձ։ Ձեր բալիկը ինչքան է։ 3.5 տարեկան։ Ինչ անունը։ Անգելինա։ Հա։ Կբարևեք Անգելինային։ Շնորհակալ եմ շատ։ Ես նշեցի ինձ մոտ ձեր տվյալները։ Ահա, ուղղակի բալիկը շատ փոքր էր ամուսինս մահացել է, դժվարություններ, բայց կմոտ եմ փառքաստում առողջին կստանամ։ Լավ։ Ինչքան է պարտքը ձեր։ Չգիտեմ ճիշտ ասած, համատեղ համարյա 90,000-ի է հասնում։ 90,706 դրամ։ Բայց հա 90,706 դրամ։ Շատ լավ, ես ֆիքսեցի ձեր դեպքով կհետաքրքրվեմ առնվազն։ Շնորհակալ եմ շատ։ Լավա տեսեք, բայց թե շատ տրամադրություններ շատ ընկած է, որ հոսանք անջատել։ Ոչինչ, հիմա քույրիկիս տուն եմ գնացել, մինչև լուծեմ այդ հարցը հետ կտեղափոխվեմ։ Շնորհակալ։ Կներեք, ոնց որ շփոթեցի, ուրիշ տեղ նշեց։ Ձեր անունը Գայանեա, չէ։ Չէ, Մարին է։ Մարին, հա, եղավ, շնորհակալ եմ, լավ եղեք։ Մեզ էլ եմ շատ շնորհակալ ձեզանից, մենք ձեզ շատ սիրում ենք։ Ես էլ ձեզ եմ սիրում, շնորհակալ եմ շատ։ Շնորհակալ եմ, հաջողություն։ Այլ դեպք ունեցանք, որ իրոք հաստատվեց։ Ալո, բարև ձեզ։ Կներեք ձեզ անհանգստացնելու համար, ձեզ Նիկոլն անհանգստացնում Փաշինյան։ Իմ ձեռքի տակ եղած ցուցակներով ձեր հոսանքը անջատած է պարտքի պատճառով, դա ճիշտ է։ Այո։ Կպատմեք մի քիչ ձեր ընտանիքի մասին։ Իմ ընտանիքը ունեմ հաշմանդամ առաջի կարգի անկողնային հայր, երկու անչափահաս 11 և 13 տարեկան տղաներ, ապրում եմ Վարդաշենի հանրակացարանում։ Աշխատանք ունեք։ Աշխատանք չունեմ, քանի որ հայրս մի փոքր սենյակ է 13 քառակուսի և տղաներիս համար վարձակալական հիմունքով վկայական դեր չունեմ, բայց դեր խնդիր չեն առաջացրել ոչ մի անգամ քաղաքապետարանից։ Կներեք, դուք աշխատանք ունեք որևէ։ Չէ, աշխատանք չունենք, քանի որ առաջի կարգի անկողնային հաշմանդամ հայրս իմ խնամքի տակ է, ուղղակի։ Իսկ ձեր ամուսներից եք ամուսին ունեք, երեխաների հայր։ Չէ, ամուսնալուծված եմ, երեխաներից։ Բա դուք աջակցություն չեք ստացել։
Չէ, բացարձակ Ինչի՞ չեք ստացել, բայց դուք 9-րդ միջոցառման շահառու եք հակաճգնաժամային։ Ես ճիշտն ասած զանգահարել եմ սոցիալ նախարարություն, առողջապահություն, սոցիալ բաժինները բունի տարածքի, բայց ոչ մի անգամ ընդհանրապես ինձ ասում են, որ 3 հոգի ինչ որ մեր անուններ են տալիս, ցուցակներով եկել է այդ մի քանի հոգու, նույնիսկ ես վիճել եմ։ Կներեք, մի րոպե։ Ձեր երեխաները անչափահաս են։ Այո, Քանի տարեկան են։ 11 եւ 13։ Դուք հակաճգնաժամային 9-րդ միջոցառման շահառու եք, պետքա դիմեք եւ ստանաք աջակցություն։ Որտեղ դիմենք։ Ես հիմա գրեցի, բան կա, էլեկտրոնային մոդուլ կա, համակարգիչ երևի չունեք, հա տանը։ Չունենք, չէ, նույնիսկ իմ երեխաները դպրոցում դասերը չեն կարողանում անել, որովհետեւ չունենք ոչ ինտերնետի հնարավորություն, ես դասերին եմ զգուշացրել, նախարարությունն եմ զանգել կրթության գիտության, որ կան տնողներ, կան ընտանիքներ, մենակ ես չեմ, որ չունենք հնարավորություն, հիմա իմ երեխայից ինչ պիտի անեն, ինչ որ տարվա վերջում 5 դնեն, տեղափոխեն հաջորդ Եկեք հերթով, հա ձեր հարցերին անդրադառնանք։ Ուրեմն դուք կառավարության ընդունած հակաճգնաժամային 9-րդ միջոցառման շահառու եք։ Եվ դուք ամեն երեխայի համար 26500 դրամ օգնություն պետքա ստանաք։ Հիմա ես ձեր տվյալը իմ մոտ նշեցի եւ ես դներեք, բայց դա ասում են այն դեպքում, երբ որ նպաստառու չեմ։ Հա, դուք նպաստառու եք։ Հա, ես նպաստառու եմ։ Բա մի րոպե, համ նպաստ ինչքան եք ստանում։ 29000 դրամ։ Բա մի րոպե, նպաստառու ընտանիքներին էլ ենք օգնություն տվել, 5000 դրամ տալիս ենք բանի համար, ինչքան եք նպաստ ստանում, սպասեք։ 29000 նպաստը միշտ տենց ենք ստացել, բայց այդանից ստացել եմ 39000 ոնց որ։ Հա, 39000 ստացել եք, այո, այդ նպաստը, այդ օգնությունը ստացել եք, պաստորեն 5000 համար։ Ինչքան։ Հոսանքի համար վճարելու ինչ որ ասեցին, ես ճիշտ Ոչ, 5000 դրամը ձեր նպաստի գնացել է հոսանքի ձեր պարտքը փակվել է, 5000 ոչ թե փակվել է, 5000 դրամ ձեր բաժանորդային հաշվին է գնացել, մնացածը արձեռն եք ստացել։ Հա, ճիշտ ասած, ես տեղյակ չեմ, չգիտեմ դենց։ Հա, բայց դուք հունվարին էլ եք պարտք ունեցել, հունվարին էլ են անջատել ձեր հոսանքը։ Հա, անջատած է, հունվարից անջատած է։ Հունվարից հոսանք չունեք, հա դուք։ Չէ, անջատած է։ Հարևանից եմ միացրել, օգտվում ենք այդպես լույս ու հեռուստացույց։ Բա հարևանի փողն ով է տալիս հոսանքի։ Դե բնականաբար ես մի փոքր մոտավորապես հաշվարկ արեցինք, որ մի հատ հեռուստացույցը եւ մի հատ լույսը, ասենք ինչքան կկազմի, կտամ իրենց։ Լավ, ես ձեր նշեցի ձեր դեպքը իմ մոտ։ Ամեն դեպս դուք աջակցության ծրագրից օգտվել եք այդ նպաստառու ընտանիքներին։ Հա, միայն այդ նպաստը, բայց օգնություններ եւ այլն հայրիկից եւ ինչ որ բան սոցիալից ոչ մի տեսակ ոչ մի օգնություն չեմ ստացել, միայն բարգավաճ կուսակցությունը բակում ինչ որ տոպրակներ աբաժանը, մենակ դրանից մի տոպրակ ուղարկել է։ Շատ լավ, բայց ասացի, որ կառավարությունը հակաճգնաժամային 13-րդ միջոցառումով դուք ստացել եք, այսինքն 10000 դրամ արձեռն, 5000 դրամ էլ ձեր էլեկտրական հոսանքի պարտքի մարմանն է գնացել։ Հա, դա ինչ որ ասեցին, որովհետև ես ճիշտն ասած անընդհատ վազքի մեջ եմ, չկարողացա այդպես չհասկացա, անընդհատ ժամանակի չունեմ, որ հեռուստացույցը նստեմ գրկեմ, որ ամեն ինչ տեղյակ լինեմ, տեղեկացված լինեմ։ Ուղղակի սոցիալ եմ անընդհատ զանգել, ոչ մի օգնություն չեն տվել, հիմնականում դրա համար եմ զանգել։ Լավ։ Շատ շնորհակալ եմ ձեզ, շատ հաճելի էր, անակնկալ էր նաև։ Շատ շնորհակալություն։ Լավ եղեք։ Շնորհակալ եմ ձեզ։ Ես հիմա ձեր դեպքը նշեցի, հիմա կմտածեմ, թե ինչով կարող եմ երեխաներին նաև օգնել, որ դպրոցի հարցը լուծվի։ Ես ճիշտն ասած շատ մեծ ցանկություն ունեի ձեզ հետ անձամբ հանդիպելու այն օրերին, նույնիսկ երբ որ հեղափոխությունը նոր էր տեղի ունեցել, բայց չկարողացա, որովհետև
հայրիկիս հետ կապված ճիշտն ասած, քանի որ ինքը անկողնային պամպերսով իրան պահում է երեխաների հետ անչափած մեկ սենյակում հնարավոր չէ մի փոքր ավել զբաղացնեմ ձեզ ժամանակից խլեմ, որտեղ չի ստացվում այնպես, որ ես կարողանամ հանդիպեմ ձեզ հետ։ Ուղղակի խնդիրը նա է, որ սենյակներ կար, որը որ հայրիկս նախկինում մեր շենքում ապրել էր մի կնոջ հետ, այդ կինը մահացել էր, ես նույնիսկ նամակ եմ ուղղել ձեզ, պատասխանը եկել է, որ ազատեք գույքը, ու հանեցին հայրիկիս այդ սենյակից հաշմանդամ ազատամարտիկ է ինքն էլ։ Ուղղակի խնդիրը նրան է, Իրոք ինքը թոշակ չի ստանում, բա։ Ինքը առաջի կարգի հաշմանդամաթոշակառու է, քանի որ սենյակ չկար, որ ես կարողանայի 13 քառակուսու մեջ հայրիկից պահեի մեզ հետ, երեխաները դա անչափահաս են, մանավանդ ծննդյան ամիսները շատ անհարմար է, երբ որ ես պամպերս եմ փոխում գիշերը, երեխաները հիվանդանոց ընկան։ Նույն այդ սենյակները, որը որ նախկինում հայրս այդ կնոջ հետ ապրել էր, շփվել էին 9-10 տարի այդտեղ ապրել ենք։ Հետո հայրս, որ այդպես հիվանդացավ, ես բարձրացրեցի մի սենյակում, որ կարողանամ խնամեմ, տեսանք, որ հնարավոր չէր այդ վիճակը երեխաների հետ այդ ինֆեկցիա։ Եկեք սենց անենք էլի, եկեք ես նշեցի ձեր տվյալը, հա։ Ես այդ մնացած հարցերով, որպեսզի հիմա շատ երկար մանրամասն չխոսենք, կկապվեն։ Հիմա ես առաջինը մի հատ երեխեքի բանի դասերի հարցը մի հատ հասկանանք ոնց։ Մնացածը այդ մի քիչ կանացկացա մի քիչ բարդ պատմություն այդ հետո դրա մասին կկապվեն ձեզ հետ կխոսեն, տեսնենք կարող են ձեզ որ կլինեմ, շատ շնորհակալ։ Լավ եղեք։ Շատ մերսի։ Առաջ։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ներողություն եմ խնդրում անհանգստացնելու համար, ձեզ հետ Նիկոլն է խոսում Փաշինյան։ Մեր մոտ իմ ձեռքի տակ ցուցակով ձեր հոսանքը անջատած է պարտքի պատճառով, դա ճիշտ է։ Իսկ ասած ես 20,000 տվել եմ 3։ Ահա։ Ես ուղղակի սպասում եմ թոշակի, որովհետև ոչ մեկը չի աշխատում։ Լսվում է։ Այո, բայց հիմա ես նայում եմ ձեր տվյալները հունվարից այս կողմ, հունվարին էլ եք 140,000 պարտք եք ունեցել, հիմա փետրվարին 126,000, հիմա էլ Ես չգիտեմ, կներեք դուք որտեղից եք զանգահար, հիմա ասեմ ես ձեզ։ Ես ուզում եմ Ձեզ հետ Նիկոլն է խոսում Փաշինյան, Նիկոլ Փաշինյան։ Այ շատ ուրախ եմ ես ոչ միտեղ չեմ աշխատում, երեխեքս էլ մնացել են անգույց հիմա, ես անընդհատ մուծում եմ, բայց թոշակին ոչ մեկը չի աշխատում, անգամ ծրագիրը ինձ չի ընդունում, որ ես ունեմ 2 երեխա, անչափահաս։ Ես անհատ աշխատող եմ եղել։ Կներեք, մի րոպե, դուք հիմա թոշակառու եք։ Չէ, ինձ չերից է թոշակառու։ Ես իրական մեջ եմ ապրում իմ երեխաների հետ, 2 ծեր մայր ու հայր ունեմ։ Նպաստառու եք դուք։ Չէ, նպաստառու էլ չենք։ 2 անչափահաս երեխա ունեք։ Հա, իմ երեխաներին նպաստ չեն գրել։ Մի րոպե, կներեք։ Մի հատ ուզում եմ ավելի մանրամասն հասկանամ։ Դուք չեք աշխատում ոչ միտեղ։ Ոչ միտեղ չեմ աշխատում։ 2 անչափահաս երեխա ունեք։ 2 անչափահաս երեխա Դուք հակաճգնաժամային 9-րդ միջոցառման շահառու եք։ Այո, ես դիմում եմ, բայց դիմումը ինձ չի ընդունում։ Երեխաները գոյություն չունեն, բայց ինչպես ես չգիտեմ։ Այդ տեխնիկական կարող է երեխեքի ծնունդը նորմալ չեք գրանցել, ծննդական նորմալ չունեն։ Չէ, գրանցում ենք մենք, բայց չի։ Ծննդական ունեք, երեխեքը ծննդական ունեն։ Բա ինչի՞ չի Հայաստանի քաղաքացի եք։ Այո, հիմա ես գրանցած եմ Խնգավիթի Նորագավիթի առաջի փողոց Լավ։ Դուք 9-րդ ծրագրի շահառու եք եւ ես հիմա նշեցի իմ մոտ եւ բան կանեմ։ Ես հիմա կասեմ եթե ամեն ինչ դենցա ոնց որ դուք եք ասում, իսկ ամուսինը ձեր ամուսին ունեք։ Ամուսին չունեմ։
Ես 10 տարի առաջ բաժանվել եմ, բայց հայրություն չի ճանաչել։ Ոչ էլ Էական չի դա, էական չի, եթե երկու անչափահաս երեխա ունեք։ Այո, միակողմանի ծնող եմ ես, միայնակ։ Շատ լավ, եթե հիմա ամեն երեխայի հաշվով դուք պետքա ստանաք 26500 դրամ Այո, աջակցություն, այսինքն ընդհանուր կլինի 52000 դրամ։ Ձեր բաները վիճակը կթեթևացնի մի քիչ դա։ դե ես կմուծեմ հոսանքը դա, բայց ես ճիշտն ասած մենակ թոշակառուի հույսին եմ մնացել 21։ Թոշակառունովա։ Ինքերիսա։ Ինքերուս տան մեջ եմ մնում, ես իմ տունս կորցրել եմ։ Բայց մի բան հարցնեմ ձեզ էլի, ասենք մի բան հարցնեմ կներեք։ Ասենք այս ճգնաժամից առաջ, օրինակ հունվարին 140,000 դրամ հոսանքի պարտքա գոյացել ձեզ։ Ես գիտեք ինչ, ամեն ամիս իմ հոսանքը 56,000 դրամ, ես չգիտեմ որտեղից է գրում, ես ընդամենը ունեմ մի հատ տելևիզոր, մի հատ լույս եմ վառում, խալաջինիկնա ու լվացքի մեքենան։ Բա 140,000 դրամ որտեղից է։ Ես չգիտեմ գալիս այդ գումարները, ես ուզում եի դիմել ձեզ, ճիշտն ասած ուզում եի գալ, բայց գիտեմ նավամի չի կարելի, այս կողմ այն կողմ գնալ, դրա համար ես չեմ եկել, բայց ուզում եի գալ, ես Ձեր կողքը արտադրամաս բան, տենց բաներ կա։ Չէ, ես ճում եմ։ Բա հարգելիս 140,000 դրամ այդ բանը, ինչքան է տունը, որտեղ ապրում եք։ Ես չգիտեմ, 1500 կիլովատ ամեն ամիս մեր էլեկտրիկը գալիս ասма, ձեր հոսանքը գրել է 1500 կիլովատ, բայց չգիտեմ ինչի համար է մեր հոսանքը այդքան գրում, պարոն Փաշինյան, ես ձեզ շատ եմ խնդրում, ինձ օգնեք, որովհետև ես ամելանների վիճակում եմ գտնվում։ Չէ, բայց հələ մի րոպե էլի ներողություն եմ խնդրում, ուզում եմ հասկանամ, տունը ինչ տուն է, բան է, առանձնատուն է։ Սեփական տուն է։ Ահա։ Քանի քառակուսի մետր։ Ես ճիշտ ասած չգիտեմ։ Մեծ է տունը շատ։ Մեծը շատ մեծ չի, 3 փոքր սենյակը, 2 զալ։ Ուղղակի ես վառում եմ մի հատ տելևիզոր, մի հատ խալաջենիկ, խալաջենիկում։ Ձմեռը ինչով եք տաքացրել։ Ձմեռը ինչով եք տաքացրել։ Ես էլեկտրոթանց անընդհատ դիմել։ Ներողություն, ձմեռը ինչով եք տաքացրել ձմեռը։ Տունը փեջ եմ վառել, պարոն Փաշինյան։ Բա 140,000 դրամ որտեղից է ձեզ պարտ գոյացել։ Ես չգիտեմ, հավատացեք, չգիտեմ ինչի համար է իմ հոսանքը 50-60,000 գրում։ Ես տունը չգիտեմ։ Այն մի հատ էլ արիստոն ունեմ, բայց էդի չեմ միացնում անընդհատ։ Ասենք երեխաներին լողացնելու ժամանակ, բայց ես չեմ միացնում անընդհատ, որ ինքը գրի։ Վախենում եմ անգամ։ Ես անհատական վճարովի աշխատող եմ։ Շատ լավ, եկեք, ձեր անունը ինչ է։ Նարին է։ Հարգելի Նարինե, նախ դուք 9-րդ ծրագրի շահառու եք։ Ես հիմա կասեմ, որ ձեր հարցով կզբաղվեն ձեր հարցով, ձեր համարը իմ մոտ գրած է եւ ձեր հոսանքի հարցով է, որովհետեւ 140,000 դրամը Շնորհակալ եմ ձեզ, ես մի անգամ 135,000 դրամ հարևաններով 1000 դրամով դատարային խաղացել, մուծել եմ էդի, ես այդքան 1000 դրամով, ես մուծել եմ էդի նորից նույն թիվ էդի կամ Բայց լավ 1, 2, 3 ինչքան կարելի է տենց, ասենք բան Ես չգիտեմ ինչ անեմ արդեն, չեմ իմանում որտեղ դիմեմ, ինչ անեմ Ու դուք մուծել եք այս ընթացքում այդ գումարը, հա? Հա, ես մուծել եմ նորից եկել այդ թիվն է կանգնել, ամեն ամիս ինձ ասում են, որ պարոն Փաշինյան 56,000, 60,000 գումար է գրում, բայց որտեղից է գրում, ես չգիտեմ, հավատացեք։ Ես ուղղակի մեր էլեկտրիկն էլ ուների բանից չի դնում, ոչ մի հարաբերություն չի ցույց տալի, որ ասեմ, գիտես, ստուգի գոնե վերևից, ասում եմ ես իրավություն եմ, դուք էլ ստուգեք։ Լավ, կստուգենք, կհանձնարարեմ կստուգենք։ Մեկ էլ կհանձնարարեմ, որ ձեր օգնությունը տան, դուք 9-րդ միջոցառման շահառու եք։ Ես ձեզ շատ եմ սիրում, Ես էլ ձեզ եմ շատ սիրում։ Ժողովներին եղել եմ, որ ձեր ընտրության վախտ շատ շնորհակալ կլինեմ, ձեզ շատ շնորհակալ եմ։ Եղավ, շատ լավ, եղավ։ Շնորհակալություն։ Երեխաներին, հա, մեկ էլ երեխաների բանի հարցը։ Հա, չէ, դա նախորդ զանգներ։
Երեխաները քանի տարեկան են ձեր։ Աղջիկս 13, տղաս 11։ Բա դպրոց։ Դպրոցը ճիշտն ասած դասատուները զանգում են, ես կոմպյուտեր չունեմ, ոչ մի հնարավորություն չունեմ, զանգում են դասերը բան են անում, թելադրում են, մենք գրում ենք էգրի մեջ։ Ինչ որ անում են, մենք կատարում ենք։ Շատ լավ, ես ինձ մոտ գրանցեցի, կտեսնենք թե էլ ինչով կարող ենք ձեզ աջակցել։ Ես ձեզանից շնորհակալ եմ։ Երեխաներին ավելի ճիշտ։ Շնորհակալություն։ Լավ եղեք, լավ եղեք։ Շնորհակալ եմ։ Այս սենց բաներ էր։ Իրականությունը մեր այսօրվա վիճակի մասին հիմա փաստորեն ինչ իմացանք, որ հոսանքի անջատումների մասին մեր վիճակագրությունը ամբողջական չի, բ դեպք ունեցանք, երբ որ ծրագրի շահառուն չի կարողանում ծրագրից օգտվի, լավ հիմա չեմ հիշում էլ ինչ դեպք ունեցանք, արդեն մի ժամ այս խոսակցությունը վիդեոն երևի հետո կնայեմ, կիմանամ։ Այս պայն իմ աշխատանքային գրաֆիկում այլ միջոցառում է նախատեսված, դրա պատճառով ընդհատում եմ։ Իհարկե երեգել եմ զանգել, բայց վիդեո չեմ արել, կամ ավելի ճիշտ վիդեո մի հատ արել ենք բանի, հենց խորհրդակցության ժամանակ եմ զանգել, որտեղ բանավեճ էր գնում, շատ կարևոր է, որ հիմա տեսեք, օրինակ, եթե մենք այս ցուցակը վերցնեինք եւ այս ցուցակով ասենք, որ աջակցում ենք մարդկանց, կստացվեր, որ մարդիկ, որոնք այս պահին այդպիսի աջակցության կարիք չունեն, կստանային այդ աջակցությունը։ Մեր խնդիրն ինչ է, որ մենք կարողանանք կոնկրետացնել շահառուին, որպեսզի մենք աջակցենք այն մարդկանց, ով դրա կարիքը ռեալ ունի։ Հիմա ես չեմ հիշում, մի քանի հոգու անվան առաջնշում արեցի եւ իրանց հարցերով կզբաղվենք։ Այսքանը ժողովուրդ ջան, լավ եղեք։